Իսկապես շատ դժվար եւ շատ ծանր որոշումներ ենք կայացրել։ Ես գիտեմ, ժողովուրդ ջան, որ ձեզնից շատերը եւ որոշումների կայացման շրջանում նույնիսկ չեն կարողացել ըմբռնել, թե մենք ինչ ենք անում եւ ինչի համար ենք անում։ Բայց ես կոնկրետ այդ պատասխանատվությունը վերցրել եմ իմ վրա, որովհետեւ ես իմացել եմ, որ ի վերջո ես ձեզնից հայացք թաքցնելու առիթ եւ անհրաժեշտություն չեմ ունենալու, որովհետեւ մենք գործել ենք շիտակ, մենք գործել ենք բաց եւ մենք գործել ենք հանուն Հայաստանի Հանրապետության։ Հայաստանի Հանրապետության պետությունը, բարեկեցությունը եւ Հայաստանի պետության հարատևության օրակարգը մեր առաջ ունենալով։ Մենք չենք նայել ոնց գլորենք այս մի քանի տարին, մենք ասել ենք ոնց աշխատենք այս մի քանի տարին, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը դուրս գա նոր տարուց հետո, Զատիկից հետո, Սբխեչից հետո, տրամաբանությունից։ Հիմա մենք մեր պետությունը դարձրել ենք, դրել ենք հարյուրամյակի տրամաբանության մեջ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։